Ամեն ինչ սկսվեց ասֆալտին փռելու, պատերին ծեփելու սпарնալիքներից, Կաթողիկոսի դեմ ուղված ծոր գործողություններից, բանակի հրամանատարական կազմին վարկաբեկելու համար եւ ժողաճամ փորձերից, սեփական կետից բանակցելուց եւ դիվանագետերին օտարի կոշիկը լիզելու մեջ մեղադրելուց։ Հետո եղավ ողբերգություն, աղետ, արհավիրքը Այն ավելի դաժան էր լինելու, եթե չլիներ հայ զինվորի հայ սպայի կամքը, խիզախությունը, քաջությունը, հերոսությունը, որից անգամ թշնամին զարմացավ։ Ցավն ու ողբերգությունն այն է, որ մենք չշճջեցինք պարտության եջը եւ չթեվակոխեցինք վերականգնման աննաժեշտ փուլ։ Որոշեցինք անհետեթ եւ կորցանարար փորձարկում իրականացնել որը աշխարը չեր տեսել եւ որից աշխարը զարմացավ նույնիսկ մայիսի 12-ի նոեմբերի 16-ի սեպտեմբերի 13-ի իրադարցություններից հետո անհրաժեշտ հետեւություններ ճարվեց ավելին նույն անznavorությունը որը դեռ ոչ պատերազմը սկսել էր հայ զինվորականին վարկաբեկելու գործը հայտարարեց թե պատերազմի ժամանակ հզոր զենքերից պլատաներ են գողացել իսկ հետո Հայազգի բalé կամ zatulini մուտքը Հայաստան համարվեց անցանկալի։ Հերիք է, բավական է, կանգառեք, սթափվեք եւ վերջապես հասկացեք, մուրալով, աղերսելով, ծնկի գալով խաղաղություն չեն ստանում։ Մռացեք դրա մասին։ Խաղաղության հաստում են արժանապատիվ պահվածքի եւ կեցվածքի, դրան ուղված քայլերի եւ գոր, գործողությունների արդյունքում միայն ղելագառն ու ղելածնորն է երազում պատերազմի մասին բայց նույնիսկ ղելագարությունը ակնկալել որ ծնկի գալով խաղաղություն կստանաս եթե մենք չստապվենք համապատասխան եւ անհրաժեշտ քայլեր չձեռնարկենք մեզ ոչ մի ստորագրված համաձայնագիր պայմանագիր արժանապատիվ խաղաղություն չի տալու հանգիստ եւ ապահով կյանք չի տալու հասկացեք եւ ընդունեք գիտակցեք որ թշնամին արցախով, սյունիքով, գեգարքունիքով, այոց զորով չի բավարարվելու, եթե մենք շարունակենք մեզ այսպես սպահել։ Մենք անդադար մնալու ենք 2020 թվականի նոեմբերի 9-ի ծուրտ եւ մռայլ օրվա մեջ, քանի դեռ չենք փոխել պարտության դեմքին։ Սա առաջին, բայց ոչ միակ քայլն է վերականգնման այս իրավիճակից դուրս գալու համար։ Ասում են, իսկ 680 հազարը 680000-ին հոստացել էին Շուշի եւ Հադրութ եւ ոչ սեպտեմբերի 13 եւ 200-ից ավելի նոր զո